Սիրելիներ, ողջույն, այսօր ուզում եմ ներկայացնել հինգը փաստ իմ մասին։ Սկսենք նրանից, որ իմ անունը Արփի է, առանց Արփինեի, Արփենիկի, Արփայի և այլ այդպիսի տարատեսակ հավելումների։ Իսկ ինչու Արփի, դա արդեն երկրորդ փաստն է, անունս դրել է հայրիկս, որտեւ ես ծնվել եմ լուսաբացին արևի ճառագայթների հետ։ Մեկ այլ փաստ, որը ավելի կապված է բլոգի հետ, շատ շատերը ասում են, վայ, ինչ լավ եք պատրաստում և այլն, և այլն, ոսկե ձեռքեր, բայց ուզում եմ տեղեկացնել, որ ես մինչև երևի 2023 թվականը պատրաստել գիտեի միայն ձվածեղ, կարտոֆիլի տապակա և երևի աղցաններ։ Այսինքն մինչև այդ ես ընդհանրապես չէի պատրաստում ու ինձ թվում էր, որ խոհարարական աշխարհը շատ բարդ, մութ, այսպիսի մի անկյուն է, ինձ մոտ երբեք չի ստացվի։ Մեկ այլ փաստ էլի խոհարարական աշխարհի մասին, ես այն ժամանակ էլ պատրաստել, եփել չէի սիրում, հիմա էլ չեմ սիրում։ Հինգերորդ փաստ, ինձ մոտ հիմնական զարդեղենը, հագուստը, ամեն ինչը կապված է տիեզերական թեմաների հետ, հատկապես արևի։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, որ մնացիք մինչև վերջ, եթե ցանկանում եք էլ ավելին իմանալ իմ մասին, գրեք մեկնաբանություններում։ Հաջողություն։